their gaze. Anna Sung! Is this Shinkai on Kesman? Oh, yeah, there is a little bit of Sam Picho! Sana Sakia Picho, the way to the room! All of the Sapu, Saka to make way to go! Say that he's saying! In the table, ask that under him, huh? I do! Why do my other way? Why? Shut up! Tati, take it, take it, buddy! What's it? What's it? What's it? How many chances are there? Do? In the kilometers. Վերջին գործողությունը սեպարակույր, հո աչքերի։ Ես նույնիսկ չեմ լինի կորդահինչը։ Ես կլինեմ միայն քո հանդիսատեսը։ Ես կսպանեի ինձ այստեղ, ապսատ կսկի, այդ ինձ կանդարում ես,
Ay sabahin. Ay ocağım. Ay ocağım. Gata sırdırcım.
Հա, ես հասկացա։ Ես հասկացել եմ։ Հա, ես հասկացել եմ։ Ես հասկացել եմ։ Հասկացել եմ։ Հասկացել եմ։ Նայիր։ Ես Աստված։ Աստված եմ։ Որը իրավասու է որոշել։ Ապրելու ես դու, թե ոչ։ Իսկ այսօր ես կարող եմ որոշել քո մահը։ Կարող եմ դարձնել այն ավելի գեղեցիկ, մաքուր, կատարյալ, դե ինչպիսին որ ես եմ։ Կամ ավելի բան է, ես նման զզվելի, նողկալի, գարշելի։ Գիտես, գիտես, ես եմ դարձավ Աստված, իսկ դա դեր ունեցավ քո անմիջական օգնության։ Ես նայեցի այս աշխարհին ու հասկացա, որ այն շատ բարդ է, իսկ մարդկանցությունը ուղ է, դասեր այն ավելի մաքուր, կատարյալ, դե ինչպիսին որ ես եմ։ Ստոր, համաշխարհային չարիք, հենց ինքը, հենց ինքը, հա, Սատան, Սատանն է ուտ գործել այս աշխարհ ճանճի տեսքով, եւ հիմա կերտոտում է բոլորի կյանքը։ Քո արածների համար դու արժանի ես պատժի, իսկ պատիժը քո մահն է, միլիոն մահ անգամ շատ քիչ է քեզ համար։ Դե, դե դզա, ինչու չես դզում, ես ասում եմ դզա!